Վաշինգտոնի հարևանությամբ Փոթոմակ գետի երկայնքով սփռված է պատմական Ալեքսանդրիա քաղաքը։ Միացյալ Նահանգների առաջին նախագահը Ջորջ Վաշինգտոնը ծագումով հենց այս քաղաքից է, որի սրտում է գտնվում փարոս հիշեցնող Վաշինգտոնի ազգային հուշահամալիրը։ Համալիրի առջևով ձգվում է Քինգ փողոցը, 17-18-րդ դարերի հիասքանչ ճարտարապետությամբ, բազմաթիվ գողտրիկ անկյուններով, ավելի քան 160 խանութներով և 100 ռեստորաններով այն զմայլում է այցելուներին և երջանկացնում տեղի բնակիչներին։ Քինգ փողոցի ավտոբուսը ուղևորներին անվճար պտտեցնում է Վաշինգտոնի հուշահամալիրից մինչև փողոցի վերջը հանդիսացող Փոթոմակ գետի ափը։ Բնակվում եմ Ալեքսանդրիայում արդեն 3 տարի, սիրում եմ այս քաղաքը, սիրում եմ շանս հետ զբոսնել այստեղ։ Որևէ տեղ գնալու համար միայն անհրաժեշտ է քայլել։ Thank you. Have a good day. We just recently moved here to Alexandria. Մենք զինվորականի ընտանիք ենք եւ Արիզոնայից այստեղ ենք տեղափոխվել վերջերս։ Ընտրեցինք Ալեքսանդրիան, որովհետեւ քաղաքը պատմական է։ We came in yesterday and we're staying at an apartment. Մենք Լոնդոնից ենք այցելել, սիրում ենք Ալեքսանդրիան, որովհետև այն մեզ զբոսնելու հնարավորություն է ընձեռում։ Կարող ենք քայլել դեպի գետապ, դեպի մետրոյի կայարան եւ օգտվել Քինգ փողոցի ավտոբուսից։ Փոթոմակ գետի ափին զբոսաշրջիկները կարող են նավով զբոսանքի դուրս գալ և զմայլվել գետի երկայնքով սփռված բազմաթիվ հուշահամալիրներով, սակայն ավելի նրբաճաշակ ժամանցի սիրահարները նախընտրում են նավով երեկոյան զբոսանքը, դասական երաժշտության և մի գավաթ շամպայնի ընկերակցությամբ։ Արվեստասեր հասարակությանը Ալեքսանդրիան գրավում է ոչ միայն թանգարաններով, այլ նաև Torpedo Factory արվեստի կենտրոնով։ 1974 թվականին կառուցված շենքը երկրորդ աշխարհամարտի տարիներին եղել է ռազմամթերքի արտադրման գործարան։ Այժմ այն հանգրվանում է 82 արվեստագետների, ովքեր թե ստեղծագործում են այստեղ և թե ցուցադրում իրենց աշխատանքները։ Սակայն Ալեքսանդրիան ունի նաև մեկ այլ հատկանիշ, որը թերևս գրավում է հատկապես հայ զբոսաշրջիկներին։ 1988 թվականի ավերիչ երկրաշարժից հետո 1990 թվականից ի վեր Ալեքսանդրիան և Գյումրին քույր քաղաքներ են հանդիսանում։ Ամեն տարի Ալեքսանդրիայի գլխավոր հրապարակում հայկական փառատոն է անցկացվում, որտեղ այցելուներին հայկական երաժշտությանը, պարին, մշակույթին և ուտելիքին ծանոթանալու հնարավորություն է ընձեռվում։ Քույր քաղաքների գաղափարը ծագել է երկրորդ աշխարհամարտից հետո, 1947 թվականին, երբեմնի թշնամանք ունեցող քաղաքների միջև խաղաղության, բայրացակամության և մշակութային կամուրջ ստեղծելու նպատակով։ Գյումրիից բացի Ալեքսանդրիան ունի ևս 3 քույր քաղաքներ, որոնք են Շվեդիայում գտնվող Հելսինբերգը, Շոտլանդիայում գտնվող Դանդին և Ֆրանսիայի Կան քաղաքը։ Ստելլա Գրիգորյան, Ամերիկայի ձայն, Վաշինգտոն։